վրաններ, աթոռներ, սա իրենց ինչ է տալու եւ առհասարակ սրանով ինչ կարող ենք ասացնել։ Ոստիկանությունը ստացել է հրահանգ հերթական անգամ դավաճաններից անել ամեն ինչ, որստեղ տեղի ունեցողը հնարավորինս ճնշվի, հնարավորինս մարդիկ իրենց ուզածը չանեն, բայց ես կարծում եմ, որ վաղուց եկել է ժամանակը ցույց տալու այս երկրում ով է իրական տերը, ով է իրական հրահանգ տվողը, ով է իրական շահառուն այդ հրահանգների։ Եվ ես կարծում եմ, որ եթե ոչ այսօր, ապա վստահաբար իմացեք, այսօրվանից սկսվում է նմանատիպ գործընթաց։ Այլևս Հայաստանում քաղաքական օրակարգը, հրահանգները տրվելու են հրապարակներից, եւ իրենք թող իրենց ականջներին օղանեն։ Այն դիմադրությունը, որ այսօր տեսան, տասնապատիկ ավելը տեսնելու են, թող փորձեն իրենք էլ դառնալ Ալիևի ոստիկանները, կտեսնեն ինչ է լինում իրենց հետ, կտեսնեն ոնց են հանրային պարսավանքի ենթարկվում, հա, ասենց ասեմ, սխալվում, ասում եք, որ ուժային կառույցներում ի վերջո ուշքի են գալու, հասկանալու են, որ չպետք է ծառայեն, նշվում ձեր ձևակերպման Ալիևին։ Հիմա մենք տեսնում ենք, որ ոստիկանական ուժերը շարունակում են բիրտ ուժի կիրառումը քաղաքացիների նկատմամբ։ Անի ջան, բիրտ ուժ, եկեք չասենք, որովհետև բիրտ ուժը նաև մահակներն են, բիրտ ուժը մնացած, ընդամենը բերմեշտոց է եղել, եւ ես էլի եմ կրկնում դա, մենք որքան լինենք շատ, այդքան ոստիկանությունը իրեն պահելու է կորեկտ, չպահի կորեկտ, մենք կստիպենք, որ իրենք իրենց պահեն կորեկտ, երբ որ մենք կստիպենք, որ իրենք իրենց պահեն կորեկտ, իրենք կսկսեն դառնալ այն ոստիկանը, որը որ պետք է, այսինքն կդառնան Հայաստանի ոստիկաններ, ոչ թե կդառնան Ալիևի կոշիկ լիզողի հրահանգները կատարող ոստիկաններ։ Խնդիրը սա է, այսինքն մենք պետք է ցույց տանք նախ, որ մենք պատրաստ ենք, մյուս բոլոր անգամների նման չի լինելու, մենք պատրաստ ենք, մենք դուրս ենք եկել կռվի։ Այ Արտուր Մանեցյանը դա ասաց, չէ՞։ Ոստիկանները եւս պատերազմի ժամանակ ունեցել են կորուստ, իրենց մարտական ընկերներն են զոհվել Շուշիի մատույցներում, եւ մենք տեսանք, թե Նիկոլ Փաշինյան Շուշիում տարել էին Քարինտակի հատվածում, Շուշիում եւս մշակույթի կենտրոնում, այո։ Եվ այս ամենից հետո արդյոք ոստիկանությունը նաեւ չպետք է վերանայի իր գործելակերպը, այլ ինչ պիտի լինի ըստ էության, որ չդառնան վահան, հա, այս շատ լավ հարց է։ Ես ասեմ ձեզ, ես սկզբում էի այսպես մտածում, ես մտածում էի, որ այդքան մարտական ընկեր կորցնելուց, այդքան համաձայնագրից կորցնելուց հետո ոստիկանության մեջ ինչ որ մի բարոյական ավելի բարձր արժեք կգտնվի, որի համար իրենք իրենց ուսադիրը կհարգեն, բայց մենք տեսանք, որ այդպես չի լինում։ Բայց ես կարծում եմ, որ նաև մեզնից է կախված դա, որքան մենք լինենք այստեղ ուժեղ, որքան մարդիկ տեսնեն, որ մենք պատրաստ ենք միջև վերջ գնալու, էլ չենք խոսում, էս սենց կանենք, այն սենց կանենքից, այլ անում ենք, այդքան էս ոստիկանության մեջ կբարձրանա այդ բարոյական մասը։ Ոստիկանապետից ինչ կարող են ակնկալել, ակնկալել Նիկոլ Փաշինյանի ընկերն է։ Ասեմ ձեզ, ես ոստիկանապետից վաղուց ոչինչ չեմ ակնկալում, ոստիկանապետից ակնկալիքները պետք է ունենան քաղաքացիները, որոնք այսպես ասած դեղ ծախողների պատճառով դպրոցներ են մտել այդ դեղերը, այդ ոստիկանապետը դրա համար էլ է պատասխան տալու ապագայում։ Ես ոչինչ չեմ ակնկալում, նորից եմ կրկնում, հավաքական բարոյականություն չի լինում, հատկապես ոստիկանական համար։ Մենք պետք է անենք ամեն ինչ, որ այս տղերքը իրենց մեջ կդզեն նաև, որովհետև այս տղերքը ոչ են ուզում գնալ տե կանգնել այն մարդու կողքին, որը տարել իրենց համաճարակիցների սպանել է ուղակի։ Հիմա ու անուններն չի գրել զոհվածների ցուցակում, չէ՞։ Հիմա այս տղերքը մեղք են, մենք նաև այդ ոստիկանների համար ենք անում, այսինքն մեզնից է կախված, մենք պետք է վերականգնենք ոստիկանության բարոյականությունը։ Այո, սկզբում ապացուցելով, որ մենք չենք նահանջելու մեր ընտրած ու մեր ուղենշած պայքարի կոնկրետ կետերից ու մարտավարական։ Նիկոլ Փաշինյանի ընտրած ճանապարհը, խաղաղության օրակարգը, ինչի կարող է հանգեցնել, եւ Արցախի հարցում նշաձողի իջեցումը կարգավիճակի հետ կապված։ Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով մարդու ես այսպես ասեմ, ես անձամբ չեմ, ընդհանրապես չեմ ուզում անդրադառնալ, ու այդ անուն ազգանունը տալուց ամեն անգամ ես զզվանք եմ զգում։ Ինչի է հանգեցնելու, հանգեցնելու է իր ցմահ կյանքը Երևան քրեակատարողական հիմնարկում, ինքը նստելու է, իրեն ոչ մեկ չի սպանելու, այդ որ վախում են, ասում են մեզ ուզում են կրակեն, սպանեն, չեն սպանելու, ինքը նստելու է ու ամեն օր այդ զոհվածի ամեն շաբաթ զոհվածների մի խումբ ծնողներ գալու են, թքելու են իր երեսին, այն ամեն ինչի համար ինքը արել է։ Մենք թույլ չենք տալու Արցախի վերջնական հանձնումը։ Սա է, այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ունեն մի խնդիր,
ապացուցելու, որ Նիկոլ Փաշինյանի արածը իրենց համար անպատվաբեր է։ Վերականգնելու 4 տարի առաջ սկսած բարոյականության, ինքնասիրության, տղամարդկության, ընտանեկան արժեքների կործանման սկիզբը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, մենք զրուցում էինք քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության նախագահ Նարեկ Սամսոնյանի հետ, նա ընդգծեց, որ պետք է վերականգնել ոստիկանության բարոյահոգեբանական վիճակը։